Փաշինյանն ասում է, որ եթե քաղաքացին աղքատ է, դա իր խնդիրն է։ Ո՞վ է ասել, որ իր աղքատության պատասխանատուն մենք ենք, կառավարությունը էլ դարդ չունի, ճիշտ է ասում։ Չգիտեմ, ինքն էլ է խելքից պակաս։ Բե ինչ է։ Ժողովրդին կովիդից դրել են անասունի տեղ։ Ժողովրդին կլբենկը։ Չէ, իրա խելքից չէ, ժողովուրդը շատ խելացի է, պրոստը ժողովուրդը սխալվավ, որ իրան ընտրեց։ Այդքան բան։ Դա պետությունը պիտի որոշի։ Հարկերը ավելացնում է, բայց դրա փոխարեն բաներն է, իրենց գումարն են ավելացնում, ոչ ժողովրդի։ Հա, իհարկե, կառավարության հոգսն է, բայց կառավարությունն էլ, գիտեք ինչ, մարդիկ կան, որ այնպես մարդիկ մեջ կան, որ ինքը ավելի շատ եկամուտ ունի, բայց դասավորեք որ ինքը չկավոր է, այն մյուսին չի հասնի։ Էդ է կա։ Դե ում հոգսն է։ Մեր հոգսն է։ Այո, են կան են կա, այդ կաբիկին նորից էլի կուզեն ընտրեն։ Շատ մարդիկ կա, որոնք ես չեմ մարդ կա, այս ինչ մարդ են, կամ այդ ինչ բնավորություն են, ինչ խելքի տեր են, որ լը սկան բանից հետո դեռ էլ այդ անասունին կուզեն ընտրեն։ Պետք է դուք նորմալ կամարեք։ Չէ, չէ։ Քաղաքացին իր հոգսը պիտի հոգա, եթե հնարավորություն տա կառավարությունը, պետությունը, իրանք է պիտի վիճակ եղնեն ապահովելու աշխատանքային եղով, բանով պիտի մարդկանց ապահովեն, որ մարդը տեղավորվի, հետո գիտենա ինչ ձևի յուրացնի իր ծախսերը, գումարները։ Հարուստ չէ, արդեն ինքը հարուստ, այդպես է կյանքի տևածքը։ Սոված մարդիկ որ կշտանան, արդեն էլ կողքը բոլորը չեն նայ։ Պետությունից չի խելքից։ Պետությունից, պետության ղեկավար չունենք։ Եղավ, ինչի կառավարությունն ինչ հոգս ունի։ Ամբողջ Հայաստանը դրել են տկներն ու կուտեն։ Եթե լավ նայ, ժողովուրդը ինչի պետք է աղքատ եղնի։ Եթե հիմի 36 000-ը դարձնե 100 000, կամ թող դարձնե 70 000, էլի մի կերպ յոլա կեշտա ժողովուրդը։ Ինչը խոկամ, ոչ 68 տարեկան եմ, ոչ գործի կընդունեն, ոչ տեղ կա աշխատանքի, ինչը կընդունեն, ինչը հայտայտեմ, հա։ Վերևից կու կա աղքատությունը։ Ես անա ձեռներեց եմ եղել, կարճ ասեմ, 35 տարի պետությանը փող եմ տվել։ Ամսը, ամիս կալենդարի, 35 տարի։ Բայց եկավ մի մոմենտը, արդեն այնքան սխմին օղակը, շատ որ կսխմեմ, մարդը խեղդի կը, չէ՞, բգի ծոր կբռնեն։ Թքի ու էլա։ Ինչու համար։ Այդ սխմելու պատճառով։ Պետք է թողնան, որ մարդիկ աշխատին, ապրին։ Այսօր քարտային սիստեմ կմտցնես։ Գյուղացին բերե իր ապրանքը որտեղ ծախե, տվեց շուկա, չէ՞։ Հայաստանում մեկ իշքան շուկայի գործունեություն կա, խո դուք գիտեք, բոլոր քաղաքներում է շուկա կա։ Այդքան մարդ ինչ եղավ, դառավ աղքատ, որովհետև քարտը ձեռս կամ բսեմ, քարտով ինձ 2 կիլո կարտոֆ տու, բսե քարտ չունի, ապարատ չունի, ախպեր ջան, դրամը տուր, վերցա, մենք էլ դրամ չունենք, քարտ է։ Եղավ որ աղքատությունը ինքնստիկյան շատացավ, ոչ թե քչացավ, շատացավ, որովհետև գյուղացոց վիճակն է հետը վատացավ։ Երկուս գյուղացին եկսե ինչի ցանեմ, որ պիտի բերքը չծախվի, որպեսզի ցանեմ խոսքի, բիբար, պատրեջան եւ այլը։ Այսինքն դեղից կա։ Հոգակը, բայց չեն թողնի, խեղդենք է, քեզի կսեմ խեղդենք է։ Թե չէ կհոգա քաղաքացին։ Առաջ տես ազատ է եղել։ Մարդիկ բերել են, ծախել են, ու դիք, դու լրագրող ես, սաղ աշխարհով մեկ է, որ պետությունը մարդիկ փողոցները սիրուն կշարեն, հարկերը կմուծեն, ստեղ կսե, չէ, դուսը շարել չկա, մտին էսը, նոր ծախոր մենք եկանք, գիտենանք, ում տուգանենք, քանի միլիոն տուգանենք, ինչ անենք, այ այս սիստեմն է ստեղ, դու համարը ժողովրդի վիճակը վատ է, լավ չէ։